Ասեմ, որ իսկապես թեման խիստ արդյական է նաև մեր օրերի համար և պատահական չի վերնագրված առաջին Հանրապետության պատմական դասերը։ Իրոք, մենք կորցրինք այդ Հանրապետությունը և պատճառները խորն են և միանժամանակ Հանրապետության կայացման հարցում կան դասեր, որոնք այսօր էլ խիստ անհրաժեշտ են մեր սերնդի համար։ Իսկ պատմության դասերը նրա համար են, որ կարողանան յուրացնել և այդ դասերով առաջնորդվել։ Դժբախտաբար, շատ դժբախտաբար մեր պետական հայրերը այդպես էլ չսովորեցին շատ դեպքում այդ դասերից գոնե օգտվել, օրինակները հարկասուկան և դրանով առաջնորդվեն պետականաշինության, ժողովրդի միասնականության ապահովման և ընդհանրապես սոցիալ-տնտեսական, հասարակական, քաղաքական կյանքը առողջացնելու ուղղությամբ։ Օրինակ, առաջին Հանրապետության ծնունդը կայացավ չափազանց դժվարին և ծանր իրավիճակում։ Բոլորս էլ գիտենք, թե ինչպիսի պայմաններում ծնվեց այդ Հանրապետությունը, թուրք-հայկական պատերազմի արդյունքում 1917 թվականի դեկտեմբերի 5-ին խախտելով Երզնկայի պայմանագիրը թուրքական մեծականակ ուժեր անցան հարձակման։ Եվ հիշենք, որ այդ հարձակման արդյունքում նրանք կարողացան հասնել մինչև Սարդարաբադ, գրավել Սարդարաբադ գյուղն ու Կայարանը և օրհասական վիճակ էր ստեղծվել այդ օրերին մեր ժողովրդի պատմության մեջ, հիշենք խուճապ, մասսայական խուճապ, դասալքություն, որը մասսայական էր դարձել, օրհասական վիճակ մեր ժողովրդի համար։ Ահա նման պայմաններում Արամ Մանուկյանի նման անհատի դերը այստեղ պետք է կարևորեմ անշուշտ, որը վարիչների մարմնի ղեկավար լինելով կարողացավ կազմակերպել ժողովրդին, ուղարկել ճակատ, իսկ այդ օրերին նույնիսկ զինվորական հրամանատարություն էր կասկածում հաջողությունների վրա, որտեղ դասալքությունը մասսական էր դարձել։ Հիշենք նույն Սիլիկյանի խոսքերը, երբ դիմեց կաթողիկոսին, առաջարկելով նրան Երևան ուրեն տեղափոխվել, նույնիսկ Սևան անվտանգության համար, բայց վերջինս մերժեց, ասելով, որ ավելի լավ է ինքը գզովի հենց Էշմիածնի պատերի տակ, դա էլ իհարկե իր նշանակությունը անշուշտ ունեցավ, բայց վճռական էր Արամ Մանուկյան, որ կարողացավ համախմբել և թիկունքը ապահովեց, նախ և առաջ անհրաժեշտ զինամթերքով, ժողովրդի մեջ ոգի արթնացնելով և միաժամանակ զինվորական հրամանատարության նաև ինչու չէ նույն Սիլիկյանի, Դրոյի և Դանիել բեկ Փիրումյանի, մյուսների վճռականությունը, հետևողականությունը մարտադաշտում մինչև վերջ մնալու, կռվելու պատրաստակամությունը և ժողովրդի միասնությունը։ Ամենաառաջին և մեծ խորհուրդը, որի հիմքի վրա իհարկե Հանրապետությունը գոյատևեց, դա մեր ժողովրդի միասնության խորհուրդն էր։ Գյուղացուց սկսած մինչև մտավորականն ու վերջին զինվորականը համախմբեցին տաղապարի շուրջը, երկիրը կործանումից փրկելու, թուրք բարբարոսների հարձակումները կանգնեցնելու, կործանումից փրկելու։ Իսկ Թուրքիան, դու գիտեք, որ պանթուրքիզմի գաղափարախությամբ առաջնորդվելով ուզում էր, արդեն նվաճել էր Արևմտյան Հայաստանը, նույն ճակատագրին էր ուզում արժանացներ նաև Արևելյան Հայաստանը և այստեղ պատահական չէր, կենտրոնացված էր Գալիպոլում հաղթանակ տարած թուրքական ամենամարտունակ ուժերը։ Եվ ես պետք է ասեմ, մինչև մեր պատմագրության մեջ հետարքիր հարցադրումներ կա, ինչպես մենք կարողացանք մեր ժողովուրդը համախմբված լինելով կադրային նաև զինվորականության շնորհիվ, այդ թվում ես պետք է շեշտեմ նաև ինչու չէ ռուս սպաների դերը, որոնք որոշակի դերակատարում էլ ունեցան, որտև կադրային զինվորականության, դու գիտեք, հոկտեմբերյան հեղափոխությունից հետո, հողի հաշվության մասին դեկրետներից հետո արդեն ռուս զինվորականությունը հիմնականում հեռացել էր, բայց սպաներից շատերը մնացին զինվորներից, որոշ զինվորներ էլ, և կայունությունը կադրային բանակում կար, ապահոված էր։ Դրա հետ միասին մեր ժողովրդի նաև հերոս զավակների, մարտունակ նաև այդ ջոկատների, սկսած Սասունցիների ջոկատից, վերջացրած Ղարաբաղի անպարտելի ջոկատով կարողացան համախմբել մեկ ընդհանուր գաղափարի շուրջը մեր ժողովրդին փրկելու
այդ գաղափարի շուրջը, որի արդյունքում կարողացանք հաղթանակ տանել։ Չմոռանամ նշել նաև հոգևորականության դերը, այստեղ Գարեգին Հովսեփյանի մյուսների ղեկավարությամբ և հենց ժողովրդի միասնության շնորհիվ էր, որ ապահովեց Սարդարաբադի բաշ-ապարանի հաղթանակները, ինչու՞ չէ, կանգնեցվեց նաև թուրքական հետագա հարձակումը Ղարաքիլիսայի տակ։ Ինչքան էլ ասենք Ղարաքիլիսայի հերոսամարտում մենք պարտություն ենք կրել, այնուամենայնիվ դա ջլատեց թուրքական գլխավոր ուժերը։ Եվ պատահական չի Վեհի Փաշայի խոսքերը Բաթումի պայմանագրի հետ բանակցությունից առաջ, ասելով, թե հայերը ապացուցեցին, որ իրենք կարող են աշխարհի ամենամարտունակ ուժերը լինել, իրոք այդ հերոսամարտի տարիների։ Այն էլ թուրք ուրեմն հրամանատարն է խոստովանում, որ իսկապես մենք հերոսություն գործեցինք։ Ասեմ, որ հենց այդ հերոսության արդյունքում էր, որ ծնվեց առաջին հանրապետությունը։ Կարողացանք դիմագրավել թուրքական ուժերին, ոչ միայն կանգնեցնել Սարդարաբադում, հակահարձակման շնորհիվ հասնել մինչև Ալեքսանդրապոլ, նույնիսկ նախապատրաստվում էր Կարսը գրավելու, բայց հրամանատարությունը ուղղակի որոշակի ուրեմն կարգադրությունի շնորհիվ առաջարկեց այսինքն այն կողմ չանցնել, չշարունակել մարտերը, որտեղ արդեն սկսվել էին բանակցումները Թուրքիայի հետ, պայմանագիր կնքելու հետ կապված։ Հիշենք արդեն մայիսի 15-ից, հիշենք, որ սկսվել էր նաև առաջին հանրապետության այսպես կոչված նաև ձևավորման որոշակի գործընթաց։ Մայիսյան հաղթանակների օրերին արդեն բանակցությունները Բաթումում մայիսի 15-ից վերսկսվել էին, և այդ ժամանակ էր, որ որոշակի քննարկումներ էր ընթանում կոնկրետ, և բանակցություններ որոշակի կոնկրետ Վրաստան իր հերթին, հիշենք, որ Վրաց ազգային խորհուրդ ինքը որոշում ընդունեց առաջինը դադարեցնել իր գոյությունը և հրճագեց Վրաստանի անկախությունը, և մայիսի 26-ին, արդեն 27-ին կոնկրետ մուսուլմանների արևելամուսուլմանական հանրապետության ստեղծման առաջարկ եղավ, մուսուլմանական խորհուրդը Ադրբեջան այս պետությամբ հրճագեց փաստորեն արևելամուսուլմանական հանրապետություն, իսկ 28-ին էլ Հայաստանը, բայց իրականում անկախության առաջին փաստաթուղթը մայիսի 30-ի հայտարարությամբ եղավ, և հիշենք, որ այս փաստաթղթով, ինչպես Նիկոլ Աղբալյանն է կոնկրետ իբրև հայտարարության հեղինակ, իբրև հրապարակման ամբյական մասնակից հայտարարեց, այդ օրերին հենց ծնվեց Հայաստանի առաջին հանրապետությունը, քանի որ բանակցությունների պետք է մասնակցել հայկական պատվիրագությունը Խատիսյանի ղեկավարությամբ, և ժամկետ էր տրված այդ պատվիրագության 24 արդեն երկրորդ օրն էր, 24 ժամվա խնդիր կար, ուստի որոշվեց 28-ին կոնկրետ ընդունել այդ օրը որոշակի պայմանով, քանի որ ըստ էության հանրապետության ուղղակի ծննդյան օրը համարվեց այդ օրը որոշակի, հենց այս պայմանը հաշվի առնելով թուրքերի հետ բանակցությունների փաստորեն վերջին ժամկետն էր, այս առումով 27-ին արդեն հայտարարվել էր, իսկ 30-ին եկավ հայտարարությունը, որով ազգային խորհուրդը իրեն համարում էր գերագույն իշխանությունը բոլոր հայկական գավառների նկատմամբ, եթե ոչ նկատի ունենանք, որ ինչպես գրվում էր հետագայում արդեն իրենց խորհրդակցություններում և Հայաստանի առաջին վարչապետ և մյուսները նշեցին, մեր հարևան երկրները, հատկապես և Վրաստանը, և արևելամուսուլմանական հանրապետությունը, թաթարները, որոնք Կովկասյան թաթարները, որոնց անվանում էր Լենին, այսինքն ադրբեջանցիները, մեր տարածքները կբաժանեին միմյանց միջև, ուստի կանգնած էին կրիտիկական պահի առաջ։ Ես ասեմ, որ այդ ժամանակ բնակչության համարյա մեծամասնությունը ռուսական կողմնորոշում ուներ, և երբեք չէր հրաժարվում, վախ կար մարդկանց մեջ, որ առանց Ռուսաստանի օգնության հնարավոր չի անկախությունը պահպանել, և դա բնական էր, որտև տարիների ընթացքում և ռուսական կայսրության մեջ եղած տարիների և Ռուսաստանից կտրվելու հետ մտավախությունը կար, բայց կային գործիչներ, որոնք անկախության են ավելի շատ ուրեմն տեղ տալիս, դրանց մասին ավելի մանրամաս հետագայում կարելի է խոսել, բայց այդ մտավախություն նույնպես ուներ իր պատճառները, քանի որ թուրքական հորդաները արդեն
իրենց ուժը ցույց էին տվել եւ ասեմ որ նման պայմաններում հենց այդ հերոսական հաղթանակների շնորհիվ ձևավորվեց կայացավ Հայաստանի առաջին հանրապետությունը։ Առաջին հանրապետությունը գոյատևեց ընդամենը 2.5 տարի, բայց ո՞րն են այն պատմական դասերը, որից մենք այսօր անհրաժեշտաբար պետք է օգտվենք։ Նախ զրոյից ստեղության ստեղծվեց պետություն, պետականություն, ինչպես ժամանակին Հայաստանի Հանրության առաջին վարչապետ արդեն ունիսի 12-ին վերջնականապես հաստատված 7-ին առաջարկվեց, հաստատվեց, Հովհաննես Քաջազյանն էր ասում, անձև քաոսից ստեղծեցինք պետություն, պետք է ստեղծենք պետություն, անձև քաոսից, անկազմակերպվածությունից, գաղթականների հոսքից, հիշենք 450-ից ավելի գաղթականություն կար միայն Հայաստանում, որպես 50,000-ից ավելի սով համաճարակ նման պայմաններում պետություն կառուցելը չափազանց դժվարին էր, բայց մեր ժողովուրդը իր մեջ ուժ գտավ, պետք ասեմ հաղթահարեց այդ ամեն և կարողացավ պետությունը ստեղծել, գործադիր և օրենսդիր մարմինների ստեղծման։ Իսկ դրա առաջին փորձը, նորից պետք անդրադառնամ նշեմ, Արամ Մանուկյանը տվեց իր վարիչների մարմնի գոյությամբ, և մինչ այդ 1915 թվին դեռևս Վանում Վասպուրականի այսպես կազմած իր նոր կառավարությամբ իր անժամանակվա, որը չնայած կարճ գոյատևեց 40 օր, բայց որոշակի փորձառություն տվեց պետական իշխանության մարմինների ստեղծման որոշակի հիմքի վրա։ Եվ պատահական չի, որ արդեն հուլիսի 17-ին, 18-ին արդեն Թիֆլիսից Հայաստանի առաջին կառավարությունը ժամանեց և խորհրդի, Հայաստանի խորհրդի անդամները, այն էլ ասում ենք պատմության դասերը պետք է լավ յուրացնենք, վրացիները իհարկե չկամությամբ ընդունվեցին, նույնիսկ ասեմ մի հին գնացք տրամադրեցին, այն էլ իհարկե հատուկ հսկողությամբ, պարզ ասեմ, նաև նույնիսկ ուրեմն անպայման այս պայմաններում ստուգումներ անցկացրին նույնիսկ խորհրդի և կառավարության անդամների, ստուգումներ նույնիսկ, եւ այս ծանր իրավիճակում հակառակ դրան իհարկե Ղազախու մյուս տեղներում մենք այդքան խոսում ենք, թաթարները ավելի լավ դիմավորեցին հայերին, ինչևից է, բայց այն ամենայնիվ առաջին հանրապետության փաստորեն կառավարությունը եւ ժամանեց ցնծությամբ ժողովուրդը դիմավորեց եւ նրանք անցան աշխատանքի, հուլիսի 19-ին վերջնականապես արդեն 24-ին կազմվեց այդ առաջին կառավարությունը գործադիր մարմնի ղեկավար Հովհաննես Քաջազյանի վարչապետի ղեկավարությամբ, ներքին գործերի նախարար Արամ Մանուկյան, արտաքին գործերի նախարար Խատիսյան, Ալեքսանդր Խատիսյան, ֆինանսների նախարար Կարճիկյան, զինվորական իհարկե նախարար Հախվերդյան և արտադրության Գրիգոր Տեր-Պետրոսյան։ Այս կառավարության կազմով սկսվեց, իմիջիայլոց ասեմ, որ նույն վարչապետը դիմեց մյուս կուսակցությունների ներկայացնին, առաջարկելով կոալիցիոն սկզբունքով կառավարություն ստեղծել, բայց նրանք հրաժարվեցին։ Խորհրդարանը աշխատանքները սկսեց օգոստոսի 1-ից, ասեմ հանրապետության գոյության ընթացքում 4 փաստորեն կաբինետներ են փոխարինել, արդեն նոյեմբերի 24-ից առաջին կոալիցիոն կառավարությունը կազմվեց, ըստ էության հաջորդական կուսակցության ներկայացուցիչները մտան կառավարության կազմի մեջ մինչև 1919 թվականի հայտնի մայիսին, արդեն 28-ին անկախ և միացյալ Հայաստանի հայտարարությունը, որից հետո հրաժարվեցին մասնակցել կառավարության գործադիրի աշխատանքներին, երկրորդ կոալիցիան ստեղծվեց արդեն նոյեմբերի 23-ին, երբ արդեն կուսակցությունը, ԵՍՌ-ները մտան կառավարության մեջ ձախդաշնակցականների կազմած Վրացյանի ղեկավարությամբ, իսկ ընթացքում արդեն 19 թվականից արդեն փետրվարից Քաջազյանին, երբ մեկնեց Ամերիկայի Միացյալ Նահանգներ, ըստ էության վարչապետի պաշտոնակատարը դարձավ Խատիսյանը, որը արդեն ընտրվեց, իբրև վարչապետ օգոստոսի 1-ից էլ 7-ից սկսեց գործունեությունը 1919 թվի մինչև 20 թվի մայիսյան ապստամբությունը, մայիսի 5-ից բյուրո կառավարության կազմումը Համո Անջանյանի, մինչև նույն թվականի նոյեմբերի 23-ը, որից հետո նրան փոխարինեց Սիմոն Վրացյանը։
Այս 4 կաբինետների կոնկրետ քաղաքացիական արդյունքում ես նշեմ, որ մենք իրոք հասանք լուրջ հաջողությունների եւ օրենսդիր մարմնի, ինչու՞ չէ, խորհրդարանի առաջին խորհրդարանը բնական է ավելի շատ նշանակով էր, նու արդեն ազգային խորհրդի կազմը եռապատկելու շնորհիվ երկրորդ խորհրդարան արդեն ընդրությունները կայացան հունիսի 21-ից 23-ը 19 թվականի, որի արդյունքում բացարձակ մեծամասն դաշնակցականներ են, մյուս հուսակության ներկայացուցիչները նույնպես կային, սակայն քիչ թվականակով, ասեմ, որ այս խորհրդարանը սակայն դատարկեց իր աշխատանքը, գիտեք, մայիսյան ապստամբությունից հետո, երբ բյուրո կառավարությունը արդեն գործադիրի օրենսդրի ֆունկցիաներ նույնպես իր վրա վերցրեց գործնեության։ Նու այս ընթացքում մենք քիչ առաջ նշեցինք երկու կարևոր պայմանագրերի մասին, Բաթումի եւ Ալեքսանդրապոլի պայմանագրերի։ Ես պետք է ասեմ, Բաթումի պայմանագիրն էլ Ալեքսանդրապոլն էր իրոք մեր ժողովրդի կյանքում, ու իհարկե ասում ենք ամենավատար պայմանագրերն էին։ Կոնկրետ Բաթումի պայմանագիրը ճիշտ է, այնտեղ նշվում է 10-ից 11000 քառակուսի կիլոմետր տարածք, պատմաբան Լեոյի խոսքերով ասած, հայերի համար գերեզմանոց, նու իսկ կոնկրետ գերմանացի ուրեմն դիվանագետի խոսքերով ասած, դա հայերի համար լողանալու, բայց չորանալու նույնիսկ հնարավորություն չէր տալիս։ Բայց ինչով էր կարևոր, որ այս պայմանագրով անկախ pedagogical սկիզբը դրվեց, այսինքն Թուրքիան ճանաչեց Հայաստանի Հանրապետություն, դժբախտաբար իհարկե առաջինը Թուրքիան ճանաչեց, բայց ասեմ, որ սա շատ կարևոր նշանակություն ունեցող փաստ էր, որ Հայաստանի Հանրապետությունը ստեղծվեց փոքր հողակտորի վրա, ինչու արևելյան Հայաստանը այդ հողակտորի, արևմտյան Հայաստանը բնական Թուրքիան արդեն թուրքերը զավթել էին եւ մնացել էր այս փոքրիկ հողակտորը, ուղղակի ընդամենը Երևանից 8 կիլոմետր հեռավորության վրա էին թուրքական թնդանոթները, այլ երկ չունենք, այս ստեղծված իրադրության պայմաններում իհարկե նորից եմ կրկնում ժողովրդի մեջ հույսն ու հավատը չմեռնելու եւ նաեւ վախը, անվտանգության ապահովման վախը կար, բայց փառք Աստծո այս իրողությունը փոխվեց pedagogical-ին եւ 18 թվականի նոյեմբերին արդեն առաջին համաշխարհային պատերազմը ավարտելուց հետո թուրքական ուժերը հետ քաշվեցին եւ նման պայմաններում հնարավորություն ստեղծվեց նաեւ 19 թվականին Կարսի անգլիացիների արգոկության նորից Կարսում շուրայի թուրքական իշխանությունը տապալելու շնորհիվ այստեղ ստեղծել գեներալ նահանգապետություն, ավելան նաև քաղաքացիական եւ նաև զինվորական իշխանություն ըստեյության, քաղաքացիականի ղեկավարությունը Կարսում Ստեփան Օրգանյանն էր, իսկ զինվորականը իհարկե երկու զինվորականներ, գեներալ մայոր Հոսեփյանը, Արտեմ Հարություն Հոսեփյան եւ նաև Դանիել Բեկ Փիրոմյանը։ Իհարկե մենք շատ դեպքում Կարսի պատճառներին անդրադարձնելիս հարկավոր է նշել սա, որ քաղաքացիական ու զինվորական հրամանատարությունը այդպես էլ չկարողացան միասնական գործել, երկուստեք թույլ տվեցին շատ կոպիտ սխալներ, որի արդյունքում Կարսը իսկապես կորցրինք, դա անշուշտ մեր ժողովրդի նաև ամոթալի էջերից է, չպետք է մոռանանք, եւ դա շատ պատճառներ կար, որ կային, չեմ ուզում դրանց անդրադառնալ, ուղղակի նշեմ, որ նաև հետագա դեպքերի իրադարձությունների շնորհիվ, իսկ կոնկրետ դրա հետ կապված մի ուրիշ հանգամանք եւս Թուրք-հայկական պատերազմի արդյունքում նույնպես Ալեքսանդրապոլի պայմանագիրը մենք համարում ենք իրոք խայտառակ պայմանագիր, այս իհարկե երբ համատում ենք Մոսկվայի պայմանագրի հետ, այդքան էլ շատ այսպես նմանություններ, տարբերություններ չկան, որոշակի գյուղերի եւ այլնի, բայց որոշակի խնդիր կար, չմոռանանք, որ Արաքսի եւ Ախուրյանի այդ սահմանագիծը համարվեց վերջնական Ալեքսանդրապոլով, եւ թուրքերը մինչեւ վերջ Մոսկվայի պայմանագրի կնքման ժամանակ էլ պնդում էին Ալեքսանդրապոլի պայմանագրի իսկությունը, մինչև վերջ գնում են, որ Ալեքսանդրապոլի պայմանագիրը հիմք ընդունենք ու վերջ, այսինքն Ալեքսանդրը մնար իրենց,
բայց Փարքասու կարողացան գոնե Ալեքսանդրապոլը հետ վերցնել Մոսկվայի պայմանագրով։ Ինչևից է նշեմ, որ պատմության ամենամեծ մասը, ես չեմ ուզում շատ մանրամասների մեջ մտնեմ, ուղղակի նշենք, որ իսկապես զրոյից ստեղծեցինք պետություն, գործադիր, օրենսդիր, մարմին, ստեղծեցինք պետական կառույցներ, ստեղծեցինք դատարան, դատական համակարգ և չմոռանանք 20 թվին արդեն մարտից գործում էր երթվյալ ատենակալների համակարգը, որը շատ ժողովրդավարության արդարություն էր, կարողացանք ստեղծել նաև բանակ, իհարկե այդ բանակը իրեն չարդարացրեց թուրք-հայկական պատերազմի ժամանակ, անշուշտ դասալքություն, որոշակի պատճառներ կային, հետևողականություն և իհարկե, բացի այս ներքին պատճառներից անկման համար կան նաև արտաքին պատճառներ, Քեմալա բոլշևիկյան դաշինքը և այլն, կոնկրետ այստեղ ավելի շատ Թուրքիայի զավթողական պլանները, պանթուրքիզմը գործողության մեջ, քեմալական շարժումը, որը մեր ժողովրդի համար աղետալի հանդիսացավ, նույն քեմալը կարողացավ ուրեմն ստանալ Ռուսաստանից արդեն իմպերիալիզմը ընդհանուր ճակատ համարելով, համագործակցեց Ռուսաստանի հետ և իր խորամանկության շնորհիվ կարողացավ և զենք, և միջոցներ հայթայթել և իր գլխավոր խնդիրը դրել էր հայկական պետությունն ու հայության ոչացում, ինչպես իր ինքն էր բացահայտ հայտարարում և հենց այս նպատակադրումով իրագործեց թուրք-հայկական պատերազմը, պատահական չէր նաև 100 տարի անց սեպտեմբերի հենց նույն օրերին 44-օրյա պատերազմը, դա էլ պատահական չէր, երբ մենք պատմական դասերն ենք նայում, որոշ համադություն անցկացնում, շատ դեպքում Կարսի ու Շուշիի անկումը, երբ դրեք համադեք, տեսեք իսկապես նույն հարդության վրա է գնում, կամ բանը, պատճառները ու պատերազմի սկզբի ռազմական նաև հրամանատարության քաղաքացական, որոշակի նմանություններ շատ կան, դրանց դա առանձին թեմայի ուսումնասիրության, պետք է դրա մասին խոսել, բայց ամենամեծ դասը նաև արտաքին գործերը, արտաքին գործոնը, ասեմ համաշխարհային արենայում դուք գիտեք, որ գործընթացներ էր իրականացվել, մինչ այդ գիտեք Սևրի պայմանագիրն էր կնքվել, հայտնի, որի լավագույն մասնագետը մեր սրել լավակը այստեղ է, ասեմ, որ Սևրի պայմանագրով ըստեղության մեր տարածքները ասում էր 170,000 քառակուսի կիլոմետր տարածքի որոշակի ուրեմն ընդգրկումով, իսկ տվյալ պայմաններում ոչ մեկ չէր կարող կանխատեսել հետագան պատմականություն հենց դրա մեջ է սկզմունքը, որ դու տվյալ ժամանակաշրջանը հեռատեսության առումով էլ կանխատեսումը չափազանց դժվար էր, ժողովուրդը մտածում էր, որ այդ իրադրության մեջ հնարավոր է սևրով հասնել հաջողության և այդ տարածքները մերը կլինի, բայց դժբախտաբար իրադրությունը փոխվել էր և այստեղ որոշակի գործոններ կան և հիշենք, որ դաշնակիցները նույնպես չպաշտպանեցին Հայաստանին, չնայած ստորագրել էին այդ պայմանագիրը, հրաժարվեցին պայմանագրի մինչև վերջ հետևողական մնալուց և արդյունքը դու գիտեք առաջին հանրապետության արդեն դեկտեմբերի 2-ին խորթայնացվեց, ընդ որում պետք է ասեմ, որ ի պատիվ նաև ինչու չէ առաջին հանրապետության մասնակցեցին, նրանք գնացին այդ խնդրին, գնացին և խաղաղ պայմաններով իշխանությունը զիջեցին, իսկ այսօրվա վիճակը նայեք դուք, տեսեք, որ նման իրավիճակներում է կողմնորոշում շատ դեպքում խաղաղ ճանապարհով իշխանության զիջելուն չեն գնում, զիջեցին որոշակի նաև պայմանների դեպքում, արկայության պայմաններ, ես ասեմ, որ դրանց հետո էլ ինչու չէ նաև խորտային առաջին հանրապետության պետական կառույցների գոյությունը հնարավորություն տվեցին, որ Հայաստան իբրև պետական առանձին միավոր մտնի ԽՍՀՄ կազմի մեջ խորտային պետության, որտեղ պետական կառույցները արդեն կար, գործադիր, օրենսդիր իշխանությունը, դատական համակարգ, այլ կերպ ասած այդ փորձառությունը կա Հայաստանի և եթե չներ առաջին հանրապետությունը, բնականը խորտային պետությունը նույնպես խորտային պետության կազմում իբրև առաջին առանձին հանրապետությունը չէր կարող լինել, բայց չմոռանանք խորտային տարիներին այն հսկայական նվաճումները, որ Հայաստանը ձեռք բերեց, այդ ձեռք բերեց հենց խորտային պետության կազմում, ոչ միայն համրապնդվեց պետականությունը, շատ դեպքերում մարդիկ ասում են, դե պետականություն չկար այնտեղ,
Պետականություն շատ լավ էր կար, մենք պապանեցինք մեր պետականության սիմվոլները, բայց դրա հետ միասին զարգացում ապրեց, տնտեսությունից սկսած, սոցիալական կյանքից, վերելքից, գիտության, կրթության ոլորտում մենք երկրորդն ենք համարյա մագարտակով, և չմոռանանք այն մեծ նվաճումները, որ ձեր բերեցինք արտոնաբերության ոլորտում, գյուղատնտեսության ոլորտում. Ինչու՞ չէ, հասարակական կյանքում են ժողովրդավարացման որոշ սահմանափակումներ կան, բայց այդ դրա կողքին մենք հասանք լուրջ հաջողությունների և համաշխարհային մեծ համբավ ձեռք բերեցինք։ Իհարկե, Խորհրդային Հայաստան տեղն ու դերը պատմության մեջ գնահատել առանձին թեմա է ուսումնասիրության լայն, բայց ես կարծում եմ, որ չպետք է մոռանանք այդ տարիների մեր վերելքի ժամանակաշրջանը։ Ես վերջերս նաև զեկուցում կարդացի Դեմիրճյանի 90-ամյակի նվիրված այդ միջոցառման ժամանակ և նշեցի այն կարևոր ձեռքբերումները, որ մենք ունեցանք Խորհրդային Հայաստանի վերելքի տարիներին, չմոռանանք։ Իհարկե, դրա հիմքը նորից եմ կրկնում առաջին հանրապետություններ, որի պատմական դասերի յուրացման յուրացում այսօր էլ խիստ կարևորվում է։ Ես իհարկե ամենայն մանրամասնությամբ չեմ կարող անդրադառնալ բոլոր ներքին և արտաքին պատճառների գնահատմանը, որտեվ սա ուսումնասիրության և գնահատման առանձին փուլ է։ Ուղղակի այսօր նաև ժամանակի առումով մի քիչ խնդիր ունեմ, շտաբում եմ այդ միջոցառման, դրա համար երևի այսքանով սահմանափակվել, ընդհանուր աբսուրդ տվեցի, բայց եթե կոնկրետ հարցեր կլինեն, և այն ավելի մանրամաս ամեն մի ուսումնասիրության վերաբերյալ կարող եմ խոսել։ Սա ընդհանուր ուղղակի բնութագիր տվեցի այդ հանրապետության և դասերի անդրադարձա որոշակի։